Երևանի Գևորգ Չաուշի անվան թիվ 188 դպրոցում օրերս կայացավ բանաստեղծուհի Ալվինա Շիրվանյանի Հավատ խորագիրը գրող ժողովածուի շնորհանդեսը։ Բանաստեղծուհու առաջին ժողովածուն իմ տաճարը խորագրով լույս է տեսել 2018 թվականին, որը կարճ ժամանակում արժանացել է ընթերցողների բարձր գնահատանքին և իր ուրույն տեղն է գտել ժամանակակից քնարերգության մեջ։ Գիրքը կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության կողմից ընդունվել է որպես ուսումնական օժանդակ ձեռնարկ։ Երկրորդ, Հավատ խորագիրը գրող ժողովածուն կազմված է Հավատ, Խոհերի աշխարհում, Սիրո ծաղկե փունջ բաժիններից, որոնք ընթերցելով յուրաքանչյուր ոք կգտնի այնտեղ իրեն հոգեհարազատ բնութագրող տողեր։ Ինչպես դպրոցի տնօրեն Վարդիթեր Խաչատրյանն է նշում, Տիկին Շիրվանյանն օժտված է իսկական ուսուցչի բարձր որակներով և իրպես մանկավարժների շնորհիվ մենք ունենանք կրթված և բանիմաց սերունդ։ Ալվինա Շիրվանյանը 1986 թվականից աշխատում է այս դպրոցում և ինքը հիմնադիր աշխատակիցներից մեկն է համարվում։ Նրա յուրաքանչյուր դասը կարծես թե մի մեծ միջոցառում լինի և երեխաները սիրով են իր դասերին մասնակցում, հատկապես այն օրերին, երբ որ անպայման ունենում ենք դերակատարումներով ինչ-որ դաս, որովհետև իրականում դա դառնում է որպես միջոցառում։ Կինը միշտ եղել է ընտանիքի հենարանն ու սյունը, ամուսնու համար թևու թիկուն, զավակների ու թոռների համար ապավ են։ Խոսելով Տիկին Շիրվանյանի մասին կարող ենք վստահաբար ասել, որ նա այսպիսի կնոջ բացառի կերպար է։ Այսպես են նկարագրում Տիկին Շիրվանյանին նրա կոլեգաները։ Ինքս էլ ուսուցիչ եմ, բայց օրինակ շատ ունեմ վերցնելու, որովհետև Տիկին Ալվինա Շիրվանյանը լինելով տարիների, տասնամյակների ուսուցիչ և նաև արվեստաբան, գրող, հրապարակախոս, իսկապես օրինակելի է։ Դալիճում ներկային Տիկին Շիրվանյանի ընտանիքի բոլոր անդամները և ինչպես ավագ որդին Սամվել Սողոմոնյանն է նշում, ընտանիքի համար այս իրադարձությունը տոն է։ Առանձնակի որդիական հպարտություն ունեմ, որ մայրս նաև ստեղծագործում է և այդքան սիրված է ինչպես մասնագիտական, գրական շրջանակներում, այնպես էլ հարազատության մեջ։ Ուզեմ ասել, որ մայրս ոչ միայն իմ ծնողն է եղել իմ մայրը, նաև իմ ուսուցչուհին, ես պատիվ եմ ունեցել սովորել այն դպրոցում, որտեղ ինքը ուսուցչուհի էր, և իմ բոլոր ուսուցիչների ու ուսուցչուհիների մեջ իմ կրթության 10 տարիներին եղած երևի թե ամենախիստ ուսուցչուհիներից մեկն է եղել իմ համար իմ մայրս, այնքան խիստ, որ ես այդ դասերը, որոնք ուղղակի առնչություն ունեին իր հետ, կրկնակի եռանդով էի սովորում, որ հանկարծ որևէից չլինի։ Տիկին Շիրվանյանի խոսքով ուրախ և երբեմն էլ տխուր կյանքն է ստիպում և ոգեշնչում ստեղծագործել։ Իսկ արցախյան պատերազմը մեծ տեղ է գտել ստեղծագործությունների մեջ։ Ստեղծագործում եմ վաղուց, բայց երկու գիրք է, որ հրատարակել եմ։ Առաջին գիրքս կոչում է «Իմ տաճարը», որտեղ զետեղված են բանաստեղծություններ և արձակգործեր։ Երկրորդ գիրքը ամբողջությամբ բանաստեղծությունների ժողովածու է և գրում է Հավատ խորագիրը։ Կյանքն է ինձ ստիպում ոգեշնչում ստեղծագործել։ Սերը մարդկանց հանդեպ, որ ամենուր պիտի սերը թևածի, որովհետև սիրո քաղց է աշխարհում իմ կարծիքով, մեր հանրապետությունում ևս առավել, ևս նույնիսկ ասեի։ Եվ ահա դա է, որ դառնում է իմ ներշնչանքի աղբյուր, իմ աշխատանքը, երեխաները, որոնց ես անչափ շատ եմ սիրում, նվիրված եմ մանկավարժությանը, մասնագիտությամբ մանկավարժ եմ և ամբողջ երությամբ եմ նվիրված իմ աշխատանքին։ Սուսաննա Գևորքյան, Կարեն Եփրեմյան, Yelaket լրատվական։